Հաջորդ պատկերը այն աղյուսակն է, որը բացահայտում է բյուջեի ցուցանիշների միջնաժամկետ կանխատեսումների համեմատականը. Եթե 2020 թվականի համար բյուջեով նախագծվածի ցուցանիշները նայենք, ապա 2021 թվականին մենք կտեսնենք պատկերի փոփոխությունը, որոնց ըստ էության անդրադարձել եմ գործնականում բոլորին, այստեղ միայն ավելացնեմ կառավարության պարտքի ցուցանիշն է նաև ներկայացված, սպասվում է 2020 թվականի համար բյուջեի նախագծով շուրջ 65% պարտքն հարաբերակցություն, որը հաջորդ տարի ենթադրվում է, որ կնվազի 63.2% կկազմի։ Բացարձակ թվով դրանք վերջին տողում են ներկայացված, ինչպես տեսնում եք, մենք անխուսափելիորեն ունենալու ենք պարտքի աճ։ Պետական պարտքը, մենք պետական պարտքին անդրադարձանք, կարծում եմ, այստեղ ուղղակի կուզենայի նշել, որ պակասուրտի ֆինանսավորումը փոխարու միջոցների հաշվին հաջորդ տարի ենթադրվում է, որ կիրականացվի շուրջ 194 միլիարդ դրամի չափ, 210 միլիարդ դրամը, որից պետական պարտատոմսերի հաշվին, իսկ արտաքին վարկերի հաշվին մենք ունենանք բացական ֆինանսավորում, որտեղ մեր ներգրավող մասը ավելի քիչ կլինի, քան ենթադրում են, որ մենք հաջորդ տարի պիտի որպես մարում իրականացնենք։ Կառավարության պարտքի սպասարկման ծախսերը 192 միլիարդ դրամ են գնահատվել հաջորդ տարվա համար, եթե ուշադրություն եք դարձնում, ապա մենք որոշակի աճ ենք ունենում պարտքի սպասարկման մասով, ինչը շատ տրամաբանական է, որտեղ աճում է պարտքը, մեզ պետք է ավելի շատ մտահոգի է պարտքի հարաբերական ցուցանիշները, եւ մենք ենթադրվում է, որ պետք է այնպիսի քաղաքականություններ նախագծենք առաջիկա տարիներին, որպեսզի հնարավոր լինի հարաբերական իմաստով պարտքը վերադարձնել համատաբար ցածր շեմի եւ բարձրացնել կառավարելության աշճանը, հետեւաբար նաեւ մեծացնել պոտենցիալը պարտքի հաշվին տարատեսակ ծրագրեր իրականացնելու։ Այստեղ ուշադրության արժանի է թերևս տոկոսավճարների հարաբերակցությունը ընդհանուր ծախսերին, 19 թվականին 9.7, 20-ին 9.2 ըստ կանխատեսումների և 21-ին 10.4 կրկին ըստ կանխատեսումների։ Կառավարության պարտքի միջին կշռված տոկոսադրույքը գնահատվում է, որ կլինի 4.6% 2021 թվականին։ Կառավարության կանխատեսում են հաջորդ տարի պետական պարտքը նախորդ տարվա համաձայնությամբ կնվազի 2.2%-ով, ինչպես արդեն քիչ առաջ նշեցի, 1.7%-ով, որը հաջորդ պատկերում կերևա, ենթադրվում է, որ կնվազի կառավարության պարտքը նա հարաբերակցությունը։ Պետական պարտքի հիմքում դրված կանխատեսումները արդեն ներկայացվեցին եւ ըստ այդ մենք ունենանք այս տարեվերջին մոտավորապես 65% պարտքն հարաբերակցություն, կառավարության պարտքն հարաբերակցություն, հաջորդ տարի 63.2%։